Վերադառնանք Երևան Բաբայան փողոց հայտնի գործարար եւ բարերար Սամվել Կարապետյանի տան մոտ, որտեղ սպասում են նրա ձերբակալությանը։ Ինչպես գիտեք, մոտ 1.5 ժամ առաջ տեղեկություն եկավ, որ Սամվել Կարապետյանի դեմ իրավական գործընթաց է սկսվել, հատուկ ջոկատայինները խուզարկել են նրա առանձնատունը, հարգրավել մեքենան։ Հականատեսները մեր թղթակցին պատմել են, որ հատուկ ջոկատայինները ներս են մտել դարպասը ջարդելով։ Սամվել Կարապետյանը ըստ էության ունի ձերբակալվածի կարգավիճակ, բայց նրան դեռ բերման չեն ենթարկել։ Սակայն տեղեկություն կա ավելի քան 10 ձերբակալվածի մասին։ Ձերբակալվել են Սամվել Կարապետյանի թիկնապահները եւ Կարապետյանի հյուրերը, նրանց բարեկամները։ Սա հաստատում է նաև ներքին գործերի նախարարությունը բերման ենթարկվածների թիվը չհստակեցնելով։ Մի խումբ անձինք բերման են ենթարկվել, իրականացվում են օպերատիվ գործողություններ, հայլուրին հայտնել է ներքին գործերի նախարարի խոսնակը։ Կարեն Կարապետյանի տան մոտ հավաքվածները սպասում են ԱԱԾ-ի ժամանմանը։ Նիկոլ Փաշինյանը ըստ էության արձագանքելով կատարվողին գրել է, մեջբերում եմ. Սա ձեզ համար Կալուգային Նիժնի Տապրի գեղը չի, սա Հայաստանի Հանրապետությունն է, հույս ունեմ պետության համը բերաներդ կմնա, մեջբերման ավարտը։ Մենք ոչնչից չենք վախենում, ասել է Սամվել Կարապետյանի եղբայրը Կարեն Կարապետյանը։ Նա հենց այս պահին էլ շփվում է լրագրողների հետ, լսենք նրան։ Տեղակ չեմ, ես դուրս եկա տղաները, ասեմ ոնց որ տեղակ են։ Պարոն Կարապետյանը ասացիք տանը, ինչ տրամադրությամբ էինք այս բանը։ Տուն չեմ մտել, ես ասում եմ։ Թույլ չեն տալիս մտնել։ Չէ, այդպեսի խնդիր չկա։ Էս էլ կանցնի, չդիմավորեք հյուրերին։ Էս էլ կանցնի, որովհետև բան տխրելու համար չի։ Ինչը որ չի սպանում, դա ուժեղացնում է։ Այս ինչ է կարծում, ինչ գործողություններ կհետանան խուզարկում։ Դա ես իրավաբան չեմ, ես ինչպես կարող եմ ասել։ Պարոն Կարապետյան, իսկ իրավիճակը ինչպես կգնահատեք, որ ամենը եկեղեցու աջակցություն, եկեղեցու հայտարարությունից Թույլ է չափավոր։ Այս ամենը սկսվեց խուզարկությունը։ Թույլ է չափավոր։ Պարոն Կարապետյան, կապում եք արդյոք երկրորդ տարվա խորհրդարանական ընտրությունների հետ, նախընտրական բանի։ Դուք նախ պատասխանը գիտեք, հետո էլ ինձ եք հարցալը։ Ինքը ձեր հարցեն արդեն մտքիդ մեջ պատասխանել եք, էլի։ Բայց դուք պատրաստվում եք քաղաքական հայտ ներկայացնել որևէ։ Ես քաղաքականությունից վաղուց դուրս եմ եկել, եթե նկատել եք։ Հետո կորոշեմ։ Քաղաքականությունից դուրս եք եկել, բայց ոնց որ քաղաքականություն ձեզ հանգիստ չի թողնում։ Չեն թողում հանգիստ ապրում, էլի։ Գուցե ձեր կարիք ունեն։ Գուցե վերադառնաք։ Չէ, ավելի լուրջ մարդիկ կան, թողել ենք զբաղվել։ Ում։ Նոր ասեցի էլի, լրիվ համաձայն եմ։ Այն է Սամվելը ասել է։ Ուղղակի չեմ ուզում կրկնվել։ Էլ ինչ պետք է ասեի, որ հասկանալի լիներ։ Ճնշումները ձեզ վրա ոչ մի կերպ չեն կարող ազդել։ Դե ինչ ճնշում էլ ուզում ալն է, երբ որ հիմնական հենասյունն է վտանգի տակ դրած է, էլ ինչ ճնշում։ Գան սաղից տունը մտնեն նոր հասկանանք ինչ է կատարվում։ Գալու են։ Կհիշեք խոսքս գալու են։ Այսօր ավելի վաղ Սամվել Կարապետյանն աջակցություն էր հայտնել եկեղեցուն եւ քննադատել Հայաստանի իշխանության հակաեկեղեցական արշավը, ասելով մեջբերեմ. Եթե քաղաքական գործիչներին չհաջողվի, ապա մենք մեր ձևով ենք միջամտելու եկեղեցու դեմ արշավին, մեջբերման ավարտը։ Կարապետյանի այդ հայտարարությունից հետո Նիկոլ Փաշինյանը խախտել էր հնգորյա լռությունը հակաեկեղեցական պայքարում ու նույն հայհոյախառն բառապաշարով սպառնացել հայտնի բարերարին։ Լսենք Սամվել Կարապետյանին։ Ինչ կարծիք ես պետք է ունենամ, եթե մի փոքրիկ խմբակ մոռանալով հայոց պատմությունը, հայ եկեղեցու հազարավոր տարիների պատմությունը հարձակվել է հայ եկեղեցու վրա, հայ ժողովրդի վրա, քանի որ ես միշտ եղել եմ հայոց եկեղեցու կողքին ու հայ ժողովրդի կողքին, ունենալու եմ անմիջական մասնակցություն, եթե չհաջողվի քաղաքական գործիչներին, ուրեմն մենք էլ մեր ձևով ենք մասնակցելու այդ ամեն ինչին։